Իհարկե, ես Ռոբերտ Քոչարյանի մասին, որպես անձնավորության մասին միշտ էլ բարձր կարծիքի եմ եղել, եւ երբ որ ինքը եղավ բանը Լևոն Տեր-Պետրոսյանի, Վազգեն Սարգսյանի կողմից եկավ հրավիրվեց Հայաստան որպես վարչապետ, ես այն ժամանակ էլ շարունակում էի նկատմամբ շատ բարձր կարծիքի լինել, մի անգամ էլ նույնիսկ ինքը հրավիրել էր ճաշկերույթի ինձ, այո, մի քանի հանձնաժողովների ընդունության հետ կապված հանձնաժողովների նախագահների այդ շրջանակներում, ասենք նորմալ, բայց ինքը գնաց սխալ ճանապարհով։ Ինքը գնաց սխալ ճանապարհով եւ եթե այսօր ասում է լավ եմ արել 100 միլիոն թալանել եմ, Նիկոլը թալանել է, այդպես չի ասել, Բաղդասարը ո՞նց անում, ասում է, այդպես չի ասել։ Իր ասածը դա է նշանակում, լավ եմ արել 100 միլիոն թալանել եմ, բա ուրիշները չեն այսքան թալանել։ Լավ ենք արել, Արցախը տվել ենք, բա դուք ինչ եք բանը տվել, ղարսը տվել։ Այդ նարատիվներից պիտի դուրս գանք, թալանելից պիտի պատասխան տաս, ով թալանում է պիտի պատասխան տա։